apostles ye dusano Christ. Very color. Yes, the woman had to հայտարարություններ այս հիմնանորոգվող հատվածի հետ կապված։ Ես որքան հիշում եմ, այս ահավոր բորբոքումներ սկսվեցին հենց այդ սխալ թյուր տեղեկատվությունից, որ յուրաքանչյուր լսարանից կառուցվում է լողասենյակ և այլն ապագա հյուրանոցի համար։ Անմիջապես գնացել ենք և նայել ենք ամբողջը և գծագրերը վաղութայինից հասանելի նման բան չկա։ Հավատացնում եմ, տանիքը հրաշալի որակի ավարտված է, նույնիսկ շեպտի այդ հատվածի ամրացումները արված են, շատ բարեխղճոր են, նաև կառուցվում են հիմա սենյակների պատերը և այնտեղ ընդհանրապես առանձին կներեք, ես խնդրում եմ, եթե ասելիք ունեք, մոտեցեք ես եմ, ես երկար կլսեմ ձեզ, նույնիսկ մեր հյուրը ես գնա, ես երկար չվերջ այսօր լսելու եմ բոլորից, հարցը դրանում չէ, բարի սխալ տեղեկատվություն չտարածել և տեղիք չտալ կեղծ ավելորդ լուրերին։ Մեր այդ հատվածը, որ հիմա հիմնանորոգվում է, ամռան ամիսներին կավարտվի և այնտեղ իսկար բացակայում են այդ սենյակներին կից սանհանգույցները և դա ձեզ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Համոզվելու համար ես կտամ թույլտվություն, գնացեք և նայեք։ Դու կարող եք բանալ, խնդրում եմ կեղծ լուրեր չտարածել և դրա հիման վրա ավելորդ էմոցիաներ չշարժել։ Այդ հասկացանք, իսկ ում համար է դա վերանորոգվում։ Եթե թողելու եք գնակում համար է վերանորոգվում։ Արսենյան, դա հիմնանորոգվում է կոնսերվատորիայի համար։ Որ թողեն գնանք։ Ոչ, կոնսերվատորիան չի շարժվելու իր տեղից։ Տեսնենք, ժամանակը ցույց կտա։ Շենքի մասին ասել շենքը ու նաև պարոն Գաբրիելյանը պատգամավոր, ասել էր, որ շենքը մնում է, չի վաճառվում, մնում է իր, ինչպես էր ասել, բալանսի վրա, կխնդրեմ ավելի հստակ ձեզնից լսել հայերենով, շենքը մնում է տեղում կոնսերվատորիա լինելով, շենքը մնում է տեղում կոնսերվատորիա չի լինելու, կոնսերվատորիան տեղափոխում է կոնսերվատորիա չի լինելու, թե կոնսերվատորիան տեղափոխում է կոնսերվատորիա լինելու է։ Միա Կոմիտասի կոնսերվատորիան չի փակվելու, բայց դրա տակ շատ մանկից կարելի է տանել, որ չի փակվում, բայց ուրիշտեղ բացվում է, չի փակվում, բայց շենքը մնում է, բայց շենքը չի մնում, հստակ։ Ուղղակի նայելով մեր աչքերի մեջ ասեք, շենքը այստեղ է, մնում է կոնսերվատորիա, թե ոչ։ Շատ կարևոր հարցեր, տեսեք, շենքի մասին խոսացի սրանից մի որոշ ժամանակ առաջ, այդ նույն մենեջմենտի մասին, որին ակադեմիական քաղաք համալիրի գույքա դառնում և այն կոնկրետ շատ ազատ դերակցություններ ոչ կլաստրան ուղակի բարերը մնում է շենքը կոնսերվատորիան, ցա կոնսերվատորիան, թե որ այո, թե ոչ, կլաստրան բանականում չունենք կարծիքը, շնորհակալ եմ, կներեք ընդհատելու համար։ Նայ, սիրելի այնակիցներ։
Դուք ինչ մոդուլացիա չէ։ Ամենածրվում։ Ամա քաղաքացին։ Ամա։ Ամենածրվում։ Արդեն։ Քաշելու։ Հա, դեսոր երկու սիրար եք չէ։ Մի հետ։ Դերեն քելի։ Ալլա։ Նայած ինչ։ Ամենասկզբում։ Գալի։ Ասում եք խոսան ժողովուրդ, ուզում եք դուք խոսացեք, ես կկլսեմ։ Ինձ շատ հետաքրքիր է։ Այո։ Արմեն ջան, 4 տարբերակ է առաջարկել, 4 տարբերակին, որ այո ասեմ, որ տարբերակին այո։ Չէ, մի տարբերակ, մի տարբերակ, մի տարբերակ։ Երևանից շատ մարդի գործում են ցանուսը, ոչ էլ դժվար չէ, սա ուտանք է, այդ ձևով է, ցանուսը ձևով։ Հա, լավ կլինի, որ ավելի շատ կլինի։ Լուրջ երաժիշտներ, ես երեք խոսել եմ, ամենուրեք շտամ դասում, որ բետ հաստատում, որ պաստում, մենք որ դուրս կգան բողոքի։ Ես էլ ասում եմ, որ քինա գալիս է դես հարցնելու, պարոն Հայոցյան, շենքը մնում է կոնսերվատորիային, դա մնում է կոնսերվատորիան, այո, չէ, այո, կանգնես պատասխանի համար։ Դա հարցն է, պատասխանը դու պիտի տաս։ Yes. Armen jan, ne thoghe? Որովհետև ինչպես ամենաառաջ սկզբից այս երկար ներածության մեջ ասեցի, վաղվանից սկսում են աշխատանքային քննարկումները, ձեր կարծիքները հավաքել ենք, մենք մեր առաջարկը արել ենք կլաստերների, վաղվանից սկսում այն քննարկումը, թե ոնց ենք տեսնում կլաստերի, տեսնում ենք, թե չենք տեսնում մեր քննարկումը։ Լավ եք անում, չեք տեսնում, կարող է մի քիչ խոսում ենք, սկսում եք տեսնել, այսինքն չէ, չիլնի Կանում չի էլի, ասենք, նույնի։ Կարո, խոսում եք, համոզում ենք, էլի։ Բայց էս խոսալը կարմիցի խոսալը էս կանակով մարդկանցով չի լինում, խոսալը լինում է պաստարկներով, բաներով, այսեն ասկանան։ Ինչ պաստարկարը։ Պաստարկներով կարող ենք ասել մարդիկան, որ հայտարարել են նման բան չկա։ Դա որ վնասի, բայց դա արդեն ես կարող եմ փաստով խոսել։ Տանում եմ, ո՞ր ցենտրում պատասխանը։ Խոսել ես։ Վաղվանի մեկնարկում են այդ քննարկումները, որի մեջ, որին ժամանակ քննարկումը ամեն ինչ, ո՞նց ենք տեսնում միավորումը, տեսնում ենք, թե չենք տեսնում։ Հանդե ժողովուրդ, եկեք գնամ, ուզում եք խոսացեք ապրիս արեք, եթե կնայենք, կամ բան, չգիտեմ։ Խնդրում եմ էլի, կներեք, թույլ տվեք ավարտել էլի։ Այսինքն, դուք հիմա ինձնից ուզում եք բան, որին պետք է հասնենք միասին աշխատելու արդյունքում։ Այսինքն ես ոնց հիմա պատասխանեմ ձեզ, ինչը ոնց է լինում, եթե մենք որևէ քննարկման մեջ չենք մտել։ Մենք մեզ էլ պլանում ենք։ Բայց ես եք։ Մի հատ հարց։ Մեր նախագծով նախատեսում արվեստների կլաստերի նախակառուցում ակադեմիական քաղաքի տարածքում, որը իր մեջ ունի կատարողական արվեստների, հա, որը հիմնական միացավաներով ու բաներով համապատասխան է, ունի գեղարվեստի, ունի հա, սերտ շնորհակալ եմ, լսում ենք, մենք կարգ ընդմիջումների ընթացքում լսում ենք իրար, այո, որը ունի իր մեջ նաև թատրոն, կինո եւ այլնի համար նախատեսված տարածքներ,
Թե հիմա քննարկումները արդյունքում մենք միասին կորոշենք, որ օգտագործում ենք այդ տարածքները մեր սիրելի բուհերի տեղափոխման համար, միավորման համար, թե միավորման մեջ բուհը ինչ անուն ու ինչ տեսակ ու ինչ կառավարման մոդել ունենա, այդ էլ քննարկման հարց, հազար հատ մոդել կա աշխարհում, հազար հատ 3000 տեսակի մերջերներ են եղել, հա, այսինքն չոր առաջի անգամ բուհ խոշորանում մոլորակի վրա, որի խոշորացման տարբեր մեթոդաբանություն կա, տարբեր ժամանակացույց կա, տարբեր դրամաբանություն կա, հա, ինչ եղա, այսինքն ես ճիշտ եմ, ճիշտ եմ, դուք իմ այնտեղ ուզում եք ես դեզ ասեմ մի բան, որ հետո ինչ անեք, որ հետո քննարկման չմասնակցեք, թե որ ինչ որ բան անեք, այսինքն եկեք քննարկումների ժամանակ, բայց քննարկումը կներեք ես որպեսզի սա ազդեցություն ունենա հետագա որոշումների վրա, այդ դրա համար ենք ասում։ Բայց ես հարցը պատասխանեք, բայց ես չեմ վերջացրել, չնայած արդեն ընթացրեցիք, ինձ կսրվել, բայց ինչ որ այա, այսինքն թե մենք ոնց ենք որոշում դասավորվել այդ կլաստերում, լավ, հեսա բան անեմ, ընդհուպ մոտեցնեմ շրթերից, Թե մենք ոնց ենք տեսնում այդ կլասերում մեր աշխատանքը բոլորի հետ, այդ կլասերը, ինչպես պարոն Ավոյանն էլ ասեց, ինքը գյուղ չի, ինքը ես իմ ծայրամաս չի, այդ կլասերը նաև նախատեսում է մշակութային իրաթաղամաս, ինքը նաև մշակութային ժամանցի լիքը ենթակառուցվածներ է ունենալու, այդ թվում Ավեք եք չխոսա, ժողով որ ուրեմն, համեց եք, Արմեն ջան, չեմ ասում դասավան դեր այդ այցել է, չեմ ասում մնացած ավելի խորացած, այցել է դեպի սին, սա սին, չգիտեմ դա ձեզ չոր բան ասում այդպիսի մարդիկ են այցել և պատմական շենքը կրում է իրենց ոգին, դա կարևոր ավելի միան կառավարության կողմից է դա առաջարկվում, ոչ մեկ չի ուզում, որ բուհերի դուք խոսեցիք ու են բոլորը դեմ են, այդքան բան միան կառավարությունն է ուզում, բոլորը դեմ են, բոլորը դուք Արմեն ջան այս ինչ որ պերֆորմանս է, Մեր այո թե ոչը պարսի, բայց հանձնաժողովը ստեղծում եք, որ գույքը օտարեք, նպատակը որն է, օտարում բառը հատուկ է, օտարում չի, իրացում թող լինի, կամ չգիտեմ ինչ լինի, առավարում է, ներեգություն, Տիկին Հովարեսյան, կարող եմ ես երկու բառ ասել, աչն է կամ զար, մենք կարող ենք անվերջ խոսել սրա մասին, ես լավատես եմ, ուզում ձեր այցը ընդունել որպես անհանգստություն, հալավառումը, որ եկել եք,
Բայց ժորտ մենք թիրախավորում ենք մի մարդու, որը ի զորու չի մեզ պատասխանել։ Իհարկե։ Իհարկե։ Դեք շնորհակալ եմ ձեզ, որ եկաք, հիշեցիք մերին։ Բայց գիտեք իմ անհանգստությունը ինչ ունի։ Որ անկախ նաեւ հուզական են ելույթները, թե ոչ հուզական, դուք այդպես էլ խոսակցության էությունը չուզեցաք ընկալել։ Այո։ Դուք անվերջ խոսում եք հանձնարարականի մասին, որի մասին քաջատեղյակ են բոլորը։ Շատ կոնկրետ հարցադրումներ են։ Ես կարծում եմ, որ դուք առնվազն, եթե նույնիսկ իզորու չեք, որից եմ պատասխանել, որ ես լիովին հասկանում եմ, տեղ հասցնել սա, ինչքանով ձեզ ականջալուր կլինեն, սա հարցի մեկայլ կողմ է։ Ժողովուրդ, մենք թիրախավորում ենք մի մարդու, որը անհանգստացած եկել է մեր հետ կիսելու այս պրոբլեմը։ Մենք պետք է որոշենք ինչ ենք անում։ Այո, այո։ Բոլոր այդ հարցերը ինչ որ քննարկեցինք, միջի վաղ առավոտ կարող ենք խոսել, ու բոլորը ճիշտ էին, բոլորը ճիշտ էին։ Մեր անելիքների ժամանակացույցը, քայլերը, որը կարող է վերածվի հետագայում պայքարի, ես չեմ ուզում դրա մասին խոսել։ Կոնկրետ վերևություն, կոնկրետ այսօրվա դեպքում ունենք մենք շատ պարզ իրականություն։ Այդ դետալների մասին չխոսենք, ջուր են քաշում, չեն ինչ ուզում են անեն, վերանորոգում են սկսել կոնսերվատորիայի համար։ Փաստացի այսօր խոսում ենք ակադեմ քաղաքի մասին, բուհական քաղաքի մասին։ Ժողովուրդ, մենք հասկանում ենք, որ մենք դեմ ենք ապագա սերունդները, որից է մեկիս, չեն ներելու սա, չեն ներելու, մեր լուր լրակյաց լինելը ներելություն։ Ես չեմ քաղաքականացնում, լուր մնալը, համդուրժող լինելը բերից Արցախի փողոցի, վտանգված է Սյունիքը, վտանգված է Տաշիրի գյուղերը, ասում ենք, որ կմտնեն նոր մեր տները, սա մեր տունն է, մտնում են այս տուն։ Այո։ Ո՞վ է, ես ներառողներ չեմ։ Բայց մուտքի ձեր անձնական բնակարաններն են մտնելու։ Բարո՛ւ Հայաստան, ես ձեզ չեմ ճանաչում։ Շատ հարգանքով դիմում եմ ձեզ։ Կամ դուք դուրս գալուց հետո այստեղից գոնե եք ձեր մեջ խոսում եք, որ մենք ճիշտ ենք, մոռանում եք պրոտոկոլի բոլոր բաները, հանրահայական բաները մոռանում եք։ Ես ինքս այդ պրոտոկոլի լեզվով չեմ խոսել 7 տարի լինելով կոնսերվատորիայի ուսումնական գծով պրոֆեսոր։ Կա հայերի լեզու, որ հասանելի լինի շատ շատերին, բայց ես ամենայն չեմ եղել, որ հարցի պատասխան չունեք։ Ժողովուրդ, մեր հաջորդ քայլը ինչ է լինելու։ Շատ լավ է, գրեցիք, ուղարկեցիք մեր անհամաձայնությունը, նստեք, սպասեք պատասխանին։ Ոչ, ոչ։ Եվ սա հարցի մյուս կողմն է, դուք ես սա շնորհակալություն եմ այդնում, ժողովուրդ, ես կարծում եմ, որ սա սկիզբն է զարթոնքի, եւ մի արեք, չանեք քայլեր կամ հանդուրժող չունեք, մեզ չեն ներելու, շնորհակալություն։ Բրավո։ Այսքան բան։ Իսկ ներողություն, իսկ հաջորդ քայլը լինելու է հետեւյալը։ Եվ իմ ընկերը, եւ բոլոր ներկայացուցիչները, բոլորս, ով հանդիսանում ենք ամբողջ աշխարհի լավագույն հարթակներում, հայտնելու ենք մեր ողորմը։ Հաջորդ քայլը, իշխանությունը, կառավարությունը, որտեղ ունենալու նման մեծ սկանդալի հետ, որովհետեւ բոլորս ապահով ներկայացնում ենք Հայաստանը, բոլորս մեր ռեզումեներում գրում ենք Կոմիտասի անունը եւ կոնսերվատորիայի անունը։ Ես ունեմ հսկայական կապեր մեր հայ արտիստների հետ, բոլորն իմ կոլեգաներն ու ընկերներն են։ Սարսափելի բան է սպասվում, եթե մեզ չլսեն։ Սարսափելի նման իրավիճակի դեռ այդ իշխանությունը նման խնդրի առաջ դեռ չի կանգնել։ Հավեք սրտի, ոչ մի այլ տուն չունի այն լծակը, ինչ ունի կոնսերվատորիան։ Ոչ մի այլ բուհ ցավոք սրտի չունի այդ լծակը։ Կոնսերվատորիայի ձեռքերը եւ լեզուն շատ երկար են, ամբողջ աշխարհ։
Ես ներողություն եմ ուզում։ Պարոն Հայրության, նախ եւ առաջ բարի գալուստ կոնսերվատորիա, ինչպես հասկացաք, այստեղ բոլորը միասնական են։ Դա ունի մեկ հասարակ, բայց միաժամանակ շատ մեծ պատճառ։ Այստեղ բոլորս կոմիտացականներ ենք, հատ առ հատ, դասախոսից մինչև ուսանող, հասարակ ֆինանսիստից մինչև ռեկտոր։ Ես չգիտեմ դուք երբևէ ձեր կյանքի ապրած տարիների ընթացքում արվեստի հետ, հատկապես երաժշտական արվեստի հետ առնչություն ունեցել եք, թե ոչ, բայց որպես կոնսերվատորիայի ուսանողական խորհրդի նախագահ, որպես հասարակ ուսանող և որպես հայ քաղաքացի, որ անհանգստանում է իր հայ մշակույթի համար, խնդրանք ունեմ ձեզ, կոնսերվատորիայի հետ կապված ձեր կոլեգաների հետ յուրաքանչյուր հարց քննարկելիս, փորձեք արվեստագետի կամ արվեստի ներկայացուցիչի հայացքով նայել,